ինչու որոշեցիք, որ Քրիստ Մարուկյանը պետք է ներկայացնի եւ մասնակցի Վանաձոր քաղաքում առաջիկա քաղաքապետի ընտրություններին, ինչով էր պայմանավորված նա ընտրությունը, արդյոք հարցումները իրականացրել, արդյոք խորհրդը միաձայնյայի նրա թեկնածությունն էր որոշել, թե ազգատիվ թեկնածու ներկայ պարզապես նրան ընտրեցիք, այսպես որոշվեց։ Ասեմ, որ կար մի քանի թեկնածու, մենք պարզապես հաշվի առանք Քրիստ Մարուկյանի կառավարման փորձը, նրա կրթությունը եւ ճանաչելության աստիճանը համայնքում եւ ընդհանրապես, եւ դրանից ելնելով որոշում կայացվեց խորհրդի կողմից, որպեսզի մասնակցի Քրիստ Մարուկյանը գլխավորի մեր ցուցակին։ Հավելելու հավանականությունը ավելի մեծ կլինի ձեզ դրանով, եւ նաեւ պայմանավորված, որքան շատ է նրան ճանաչում։ Նույնիսկ եմ ասում, որ հիմնականում Քրիստ Մարուկյանը ունի կառավարման մեծ փորձ, ունի համապատասխան կրթություն, եւ մեր քաղաքին պետք է լավ կառավարիչ գտնում ենք, եւ այդ պատճառով մենք որոշեցինք, որ Քրիստ Մարուկյանը տվյալ դեպքում առավել արդյունավետ կկառավարի եւ կգլխավորի մեր ցուցակը։